Հուլիսի 21-ին ժամը 20:20-ի սահմաններում ոստիկանության Երևան քաղաքի վարչության օպերատիվ կառավարման կենտրոն ռոպեների տարբերությամբ 4 ահազանգ ստացվեց։ Դանակներով զինված քաղաքացիներ են վիճաբանում։ Քիչ անց ոստիկանությունում ստացվեցին նաև հիվանդանոց հայեր ահազանգեր։ Թիկունքի կտրած ծակած վերքով հիվանդանոց բուժօգնության էր տեղափոխվել 55-ամյա մի տղամարդ, իսկ կրծքավանդակի կտրած ծակած թափանցող վերքով 86-ամյա մի տղամարդ տեղափոխվել էր մայրաքաղաքի 1 այլ հիվանդանոց։ Ոստիկանության կենտրոն Հայկական բաժնում հնչած առաջին ահազանգից ռոպեներ անց բաժնի օպերատիվ խումբն արդեն դեպքի վայրում էր։ Քրեական հետախույզների ձեռնարկած օպերատիվ հետախուզական միջոցառումների շնորհիվ պարզվեց, որ տուժածները վնասվածքները ստացել են ժամը 20:15-ին Քաջազնունու փողոցի 8-րդ շենքի բակում տեղի ունեցած վիճաբանության ժամանակ։ Ոստիկանների արդյունավետ և օպերատիվ գործողությունների արդյունքում պարզվեց նաև տղամարդկանց դանակահարած անձի ինքնությունը։ Երևան քաղաքի 25-ամյա բնակիչ էր։ Ժամը 21:20-ին նա հայտնաբերվեց Գրիվոյի փողոցում և կասկածանքով բերման ենթարկվեց ոստիկանության կենտրոնական բաժին։ Նրա մոտ ոստիկանները հայտնաբերեցին հանցագործության գործիք դանակը, որն ուղարկվել է փորձաքննության։ Դեպքի արդիվ հարուցվել է քրեական գործ, 25-ամյա երիտասարդը ձերբակալվել է, հանգամանքները նախաքննությամբ պարզվում են։ Ծանուցում. Ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունն ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով՝ դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։